Կենտրոնն իրենցն է, իսկ մենք չգիտենք, թե ու մենք պետք ու ինչ ընդհանուր աղերսներ ունենք այս քաղաքի հետ։ Սարի թաղում մարդիկ իրենց իրականում զգում են հենց Սարի գլխին, հեռու քաղաքակրթությունից ամենատարական կենցաղային պայմաններից։ Անգամ նախընտրական այս ֆոնի սկսած ասֆալտապատման ու բարեկարգման գոնե ցուցադրական աշխատանքներից իրենց բաժին չհասավ։ Ասֆալտ են փրում այն դերերում, որ գարիկ չկա։ Մի հատ թողնան խարփերտը նայեն, ինչքան ասֆալտի գարիկ ունի, այստեղ մի հատ թողնան, մի քարով 4 թրջուն են խփում։ Այո։ Իբր ցույց են տալիս, որ քորդ են անում։ Մեր փողերով են անում, համել իրենք են օգտվում։ Ինչ է նշանակում, մենք հանդիպեցինք տարբեր թաղերի, որտեղ ասել են։ Մենք լսել ենք, որ այս թաղում բարգավաճի ընտրողները շատ են, ուրեմն այս թաղում ասված չենք անելու։ Իրենք ասում են, որ սրանք քաղաքային ընտրություններ են, բայց անգամ ասֆալտը, իրենց անելիք աշխատանքը, որ պիտի անեին, քաղաքականացնում են։ ԲՀԿ համամասնական ցուցակի երկրորդ հորիզոնականը զբաղեցնող Գուրգեն Արսենյանին նոր Նորքի 9-րդ զանգվածի բնակիչները ևս ոգևորությամբ են դիմավորում։ Ավականու թեկնածուն վստահեցնում է, որ հաղթանակի պարագայում վերականգնելու են ամենակարևորը՝ արդարությունը։ Մենք այդ անարդարությունը ասելով հասկանում ենք հետևյալը, որ իշխանության գործունեությունը արդար չի։ Կառավարումը պետք է լինի արդյունավետ եւ արդար։ Ոչ արդյունավետ է, ոչ արդար ժողովրդություն։ Մենք ասում ենք, գնացեք, ընտրեք մեզ, մենք կփոխենք։ Մենք կփոխենք առաջ հերթին այդ ինչի մասին ասում եմ։ Այդ որը որ կոչվում է անարդարության մտնոլորտ։ Չնայած վախի մտնոլորտին եւ վաղ առավոտից տեղացող սպառնալիքներին, ավանվարչական շրջանում կուսակցության ներկայացուցիչներին սպասողների թիվը եւս քիչ չէ։ Նաիրա Զոհրաբյանն ավանցիներին հորդորում է չվախենալու, չհուսալքվել, ոչ ոք ոչինչ անել չի կարող։ Իրենք ասում են, մենք Երևանը չենք զիջելու։ Հիմա ես ուզում եմ հարց տամ. Այդ ինչ եք անելու, որ չեք զիջելու։ Զորք եք անելու, արհամարելու եք ժողովրդի տվածքվեն։ Ինչ եք անելու, որ չեք զիջելու, եթե պարզվի, որ Երևանցու քվեյով ընտրվել է այլ քաղաքական ուժ։ Սիրելի ժողովուրդ, Երևանի տերը դուք եք, եւ որևէ մեկը, որևէ մեկ քաղաքական ուժ, ինչքան էլ համարի, որ ինքն է մեր երկրում թելադրում խաղի կանոնները, իրավունք չունի ասելու Երևանը չենք զիջելու, Երևանը մենք բրոնյա ենք արել եւ խաղի կանոնը մենք ենք թելադրում։ Մայիսի 5-ը լավագույն հնարավորությունն է քաղաքական մենաշնորը ջարդելու եւ փոփոխությունների ալիք սկսելու Երևանում ու ամբողջ երկրում, ասում է Վարդան Օսկանյանը։ Մայիսի 5-ը ավասի քաղաքական դնդեսական իմաստով այդ հնարավորությունն է տալիս մեզ, ցեզ, որ մենք կոնե կարողանանք ինչ որ ժողովրդին հույս տալ, որ բան փոխել հնարավոր է։ Սկսենք Երևանից այս լոզունգը կամ այս կարգախոսը բադական չի ընդրվել մեր կողմից։ Երկու կարգախոս է բարգաճաշան քուսակությունը ընդրել։ Շատ դիպուկ է եւ ժամանակին է փոխելու ենք, սկսենք Երևանից։ Դիմելով բնակիչներին կուսակցության ներկայացուցիչները նշում են, որ ակնկալում են նրանց վստահությունն ու աջակցությունը, որպիսի մայիսի 5-ից նոր էջ բացեն Հայաստանի ու Երևանի համար։ Ծառայելու ենք յուրաքանչյուր քաղաքացու եւ պատասխանատու ենք լինելու մեր բոլոր խոսքերի համար։ Հանրակրթություն եւ առողջապահություն։ Քաղաքային իշխանության հիմնախնդիրներից մեկը պետք է լինի, որպեսզի մայրաքաղաքի յուրաքանչյուր դպրոցահասակ երեխա ստանա պատշաճ մակարդակի միջնակարգ կրթություն։ Կրթություն պետք է ստանան նաև առանձնահատուկ պայմանների կարիք ունեցող դպրոցահասակները։ Ներառական կրթություն իրականացնող դպրոցները պետք է ապահովեն հատուկ կարիքներ ունեցող երեխաներին անհրաժեշտ բոլոր պայմաններով։ Անհրաժեշտ է, որպեսզի քաղաքի կառավարման առաջիկա 4-ամյա շրջանում վերանորոգման կարիք ունեցող բոլոր դպրոցները եւ մշակույթի օջախները հիմնանորոգվեն եւ ապահովվեն ժամանակակից տեխնիկական եւ համակարգչային միջոցներով։ Մեր դպրոցականները պետք է ստանան իրապես որակյալ եւ մրցունակ կրթություն։Մենք սիրում ենք կրկնել, Երևանը բոլորիս տունն է, բայց արդյոք բոլորս ենք պատկերացնում, թե ինչպիսի խնդիրներ ունի մեր այս մեծ և սիրելի տունը։ Ասֆալտապատում, աղբահանություն, խաղահրապարակներ, ջրամատակարարում, վերելակներ, լուսավորություն, տրանսպորտ։ Սա մեր բոլորի տունն է, սա այն քաղաքն է, որը մոր
մենք սիրում ենք, սա այն քաղաքն է, որտեղ որ մեծացել ենք, որի բոլոր խնդիրներին ծանոթ ենք, սկսենք Երևանից ասելով, մենք նկատի ունենք, որ մենք պատրաստ ենք պայքարել այն բոլոր երևույթների դեմ, որի հետ մենք համաձայն չենք, որի հետ համաձայն չեք նաև դուք։ Երևանի ավականին պետք է կազմված լինի մարդկանցից, ովքեր գիտեն քաղաքի խնդիրները և կարող են լուծումներ առաջարկել։ Մենք ունենք փորձառու, վստահելի թիմ, որը ոչ միայն սիրում, այլև ճանաչում է քաղաքը։ Երևանը սիրել նշանակում է իմանալ քաղաքի խնդիրները ու պատրաստ լինել լուծել դրանք։ Սիրել նշանակում է գործել։ Սկսենք Երևանից։ Բարգավաճ Հայաստան կուսակցություն։